Պորտուգալիայի մայրաքաղաքում տրամվայը դուրս է եկել ռելսերից, տուժել է առնվազն 28 մարդ։ Ականատեսների խոսքով տրամվայը փորձել է արգելակել, ինչից հետո բախվել է շենքին։ Վիրավորների կյանքին վտանգ չի սպառնում, նրանց մի մասին տրամվայից դուրս են բերել անցորդները, վթարի պատճառները դեռ հայտնի չեն։ Ավստրալիան Երուսաղեմը պաշտոնապես ճանաչել է Իսրայելի մայրաքաղաք։ Վարչապետ Սթիվ Մորիսոնը նաև հայտնել է, որ իր երկիրը Երուսաղեմում պաշտպանական և առևտրային ներկայացուցչություններ կբացի։ Վարչապետ Մորիսոնը տեղեկացրել է, որ իրենց դեսպանատունը դեռ չեն տեղափոխի Երուսաղեմ, սակայն սկսել են հարմար տեղ փնտրել։ Ավելի վաղ Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք էին ճանաչել Միացյալ Նահանգները, Գվատեմալան, Չեխիան, Բրազիլիան և Հոնդուրասը։ Աշխարհի մնացած երկրների համար հրեական պետության մայրաքաղաքը շարունակում է մնալ Թել Ավիվը։ Գազայի հատվածում իսրայելցի զինվորականների հետ բախումների հետևանքով 75 պաղեստինցի է տուժել։ Վիրավորների թվում բժիշկներ և նույնիսկ մեկ լրագրող կա։ Չնայած վիրավորների մեծ թվին պաղեստինցիների ուրբաթորի ակցիաների թափը թուլացել է։ Իսրայելի վարչապետն էլ նախորդին հայտարարել է, որ եթե Համասի մարտիկները շարունակեն հարձակումները իրենց բնակավայրերի վրա, հրադադարը չեղյալ կհայտարարվի։ Խաղաղության Նոբելյան մրցանակակիր Նադիա Մուրադն ասել է, որ ստացած գումարային մրցանակով պատրաստվում է հայրենիքում հիվանդանոց կառուցել։ Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման կողմից սեռական բռնությունից տուժածների համար նախատեսված հիվանդանոցը կառուցվելու է Իրաքի Եզդիա բնակ Սինջար քաղաքում։ Մուրադն ինքն էլ սեռական բռնության էր ենթարկվել Իլիպի զինյալների կողմից, նրա ճակատագրին արժանացել էր մոտ 3000 եզդիկին։ Ամերիկյան վարչակազմը միջոցներ կձեռնարկի Սաուդցի այն գործիչների դեմ, որոնք պատասխանատու են լրագրող Ջամալ Խաշուկջիի սպանության համար։ ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն նշել է, որ վճռական է Ամերիկան պաշտպանելու գործում, սակայն պատասխանատվությանը ենթարկելու նրանց, ովքեր մասնակից են Ջամալ Խաշուկջիի դաժան սպանությանը։ Ավելի վաղ Դոնալդ Թրամփը բազմիցս հայտարարել էր, որ Սաուդցի լրագրողի սպանությունը իհարկե ողբերգություն է, սակայն Վաշինգտոնը չի ցանկանում հարաբերությունները փչացնել Սաուդյան թագավորության հետ։ Եվրահանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերը Եվրամիության առաջնորդների գագաթնաժողովում տարօրինակ վարք է դրսևորել։ Սկզբում Յունկերը քաշել է իր աշխատակցուհիներից մեկի մազերը, հետո սկսել է ձևացնել, թե մրսում է, իսկ այնուհետև բարևելով մեկ այլ աշխատակցու սկսել է շոյել նրա ձեռքերը։ Մամուլի ասուլիսից առաջ էլ գետնին է շպրտել փաստաթղթերի կապոցը, որևէ կերպ չբացատրելով իր գործողությունները։ Վարդան Հովսեփյան, Այլուր։